Երեկո եթերում Անվենը հայերեն տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Կորոնավիճակը Վրաստանում արձանագրվել է վարակի 3958 նոր դեպք, 3531 ապակինում 36 մահվան ելք։ Նոր դեպքերից 2157-ը գրանցվել է Թբիլիսիում, 417-ը Աջարիայում, 537-ը Իմերեթիում, 190-ը Քվեմո Քարտլիում, 137-ը Շիդա Քարտլիում, 78 դեպք է գրանցվել Գուրիայում, 159-ը Սամեգրելոզե Մոսվանեթիում, 140-ը Կախեթիում, 89-ը Սամսխեջավախեթիում, 40-ը Ռաջալեչխուրիում և Քվեմո Սվեննեթիում։ Սխեթայի COVID կենտրոնի կլինիկական տնօրենը երկրում ստեղծված իրավիճակը գնահատում է որպես լուրջ համաճարակաբանական իրավիճակ։ Լիկա Մուվլաձեի խոսքով այս պահին կլինիկայում հոսպիտալացված է 108 պացիենտ, նրանց առողջական վիճակը մտահոգիչ է։ Խնդիր կա նաև բժշկական անձնակազմի և անկողնային պարագաների առումով։ Ըստ կլինիկայի տնօրենի COVID վիճակը ծանր է ընթանում նաև այլ հիվանդություններ չունեցողների մոտ։ Կորոնացուցանիշը աճում է նաև Իմերեթիում, գրանցվել է 537 նոր դեպք։ Քութայիսի Բոմոնդե կլինիկայի կենտրոնում վերջին 24 ժամվա ընթացքում 5 երեխա է ծնվել, բուժվողների շարքում կա 40 հղիկին, նրանց առողջական վիճակը բավարար է։ Բարձ համաճարակաբանական իրավիճակ է Աջարիայում, 417 նոր դեպք տարածաշրջանում, Բաթումի հանրապետական հիվանդանոցում 10 պացիենտի առողջական վիճակը ծանր է։ Կլինիկայում 212 պացիենտ կա, որից 48-ի վիճակը ծայրահեղ ծանր է, գտնվում են վերակենդանացման բաժանմունքում, 35-ը գտնվում են կենսապահովման սարքի միացման ներքո։ Եվրամիության պատվիրակությունը քաղաքական կուսակցություններին կոչ է անում մտնել խորհրդարան։ Հայտարարության մեջ կարդում ենք, որպես քաղաքական բանավեճի կենտրոնական ֆորում երկրին անհրաժեշտ է արդյունավետ օրենք ստիլ մարմին։ Մենք կոչ ենք անում խորհրդարանի անդամներին օգտագործել Վրաստանի քաղաքացիների կողմից իրենց տրված մանդատները, չլուծված քաղաքական հարցերը քննարկելու և ապակա ընտրությունների համար ավելի լավ հիմք ստեղծելու համար։ Ընդդիմության բոյկոտը արևմուտքի կողմից չի աջակցվում, հայտարարել է Վրաստանում ԱՄՆ-ի նախկին դեսպանը։ Արևմուտքը Բելարուսում օգոստոսի 9-ին կայացած ընտրությունները համարել է այնքան հակասահմանադրական, որ հայտարարել է նոր ընտրություններ անցկացնելու անհրաժեշտություն։ Սակայն Վրաստանում հոկտեմբերի 31-ին անցկացված խորհրդարանական ընտրությունները այնքան կեղծված չէին, որպիսի անվավեր ճանաչենք վերաթերթիկները։ Ընդդիմության բոյկոտը արևմուտքի կողմից չի աջակցվում, կարդում ենք Ուիլյամ Քորթնիի գրառման մեջ։ Էստոնիայի արտգործ նախարարը Դավիթ Զալկալյանի և Գրիգոր Վաշաձեի հետ քննարկել է Վրաստանում առկա քաղաքական իրավիճակը։ Տեղեկությունը տարածում է Politic Times-ը։ Տեղեկության համաձայն օրակարգում եղել են ընտրությունների երկրորդ փուլով պայմանավորված քաղաքական հարցերը։ Վրացական երազանքը խոսում է բազմակուսակցական խորհրդարանի անհրաժեշտության մասին։ Ըստ Գիա Վոլսկու, ընդդիմության մեջ կան կայունություն չցանկացող քաղաքական սուբյեկտներ։ Կառավարման թիմի անդամը խոսել է գործընթացում միջազգային կազմակերպությունների ներգրավման մասին։ Ընդդիմություն կառավարություն համաձայնությունը հավանաբար հայտնի կդառնա բանակցությունների երրորդ փուլում, սակայն հաջորդ հանդիպման ժամը դեռ հստակեցված չէ։ Նաև նշենք, որ այս փուլում կուսակցությունների դիրքորոշումները շարունակում են մնալ անփոփոխ։ Ընդդիմությունը պահանջում է անցկացնել արտահերթ ընտրություններ, մինչդեռ կառավարությունը մտադրություն չունի անցկացնել նոր ընտրություններ։ Նևի միջազգային բանակցությունների 51-րդ փուլի նախապատրաստական հանդիպմանը քննարկել են համաճարակի պայմաններում Ռուսաստանի սադրանքները ներառյալ սահմանազատման և ապօրինի կալանքի դեպքերին։ Վրաստանի փոխարտգործնախարարը Եվրամիության, ՄԱԿ-ի և ԵԱՀԿ-ի համանախագահների հետ ընդգծել է օկուպացված տարածքներում անվտանգության և հումանիտար իրավիճակի տեսանկյունից առկա իրավիճակը։ Օրակարգում էր նաև նոյեմբերի 20-ին Զարդինատկարի գյուղի մոտակայքում ձերբակալված Միրյան Թազիաշվիլի և ապօրինի կալանքի դակ գտնվող Զազա Կախելաձեի, Գենադի Պեստանևի և Իրակլի Բեբուայի գործերին։ Thank you.
Թբիլիսի քաղաքային դատարանը պատանդ վերցնելու մեջ մեղադրվող Լևան Զուրաբաշվիլին դատապարտել է ազատազրկման դատավորը, բավարարել է դատախազության միջնորդությունը։ Փաստաբանները պահանջում էին 1000 լարի գրավ, հիշեցնենք, որ ըստ պաշտոնական տեղեկատվության նոյեմբերի 29-ին Թբիլիսիում Ծերեթելի Պողոդայում տեղակայված Միկրոբիզնես Կապիտալ միկրոֆինանսական հաստատությունը ներխուժել և տարբեր պահանջներ կատարելու դիմաց պատանդ վերցրել 19 քաղաքացու։ Այս պահի համար նախատեսել էինք այս կանը, կհանդիպենք 20:00-ին։